պարզապես աշխատել եմ չասեմ, էլի։ Հիմա այդ մարդը, որը որ ասել է, որ ողորմելի է այդ վիճակը, որով մենք 74 տվել ենք տոկոս ուրիշին, ուշադրություն։ Գույք իրա արտաքին գործերի նախարարության շրջանում գույք, ներողություն եմ խնդրում։ Ներողություն, կարաք ինձ են հարցը տվել։ Մի արեք վիրավորական բաներ։ Ոչ դուք, ոչ դուք, ոչ մեկը։ Նայեք, կարևոր բաներ եմ ասում։ Նա, ով ասում է, որ ողորմելի է, որ 74% տվել են, 26-ը պահել ենք մեզ։ Իր արտաքին գործերի նախարար եղած շրջանում գույք պարտքի դիմացով 5 ձեռնարկություն, ոչ թե 74%-ով, 100%-ով տվել ենք այլ պետության։ Հայրուս Գազարտի վերջին 20%-ը 2013 թվականի փետրվարին, այսինքն վերջին 20%-ով էլի 100%-ը տվել ենք այլ պետության։ Մի հատ խողովակ էինք գցում Իրանից գազի բանով, այդ խողովակի կեսը մի տարի տվեցին այլ նույն պետությանը, այն մի կտորն է Քաջարանից, չեմ հիշ, Սիսիան կարծեմ կտորն էլ վեր, էդ էր մնացել Հայաստանի Հանրապետությունը տեղ բան ուներ, մասնակցություն, էլի տվեցին այդ նույն պետությանը։ Հրազդան ջեկի 5-րդ բլոկը 100%-ով, ոչ թե 74%-ով տվեցին ուրիշ պետության։ ՀԵՑ-ը Ինտերռաո ԵՍ-ին կարծեմ ոչ թե 74%-ով, այլ 100%-ով։ Հիմա այս սաղ պատմության մեջ ողորմելին ով, այ ողորմելիներ, դե արի մի ասա, էլի, ինչքան քյալակ ունեիք այս ազգի գլխին բերեցիք, հələ գնացել են, հələ բզբզում, բզբզում, որ լրիվ վատը լինի, լրիվ կործանենք։ Ինչ եք ուզում։ Բան չեք կարա ուզեք, որտեվ ասելիք է չունեք, բերաններդ է չեք կարա բացեք, բայց ես, նու կարաք, բայց մեջ ինչ իմաստ կլինի, զգացինք արդեն։ Էլի հաստատ կարելի էր բաներ ասել, Արձագանք։